Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Նույնիսկ նախորդ նիստերի ձեր բացակայությունը։ Չեմ բացակայել օբշին նիստերին, ես եփել եկել եմ եղել որ ժամանակին բանն արևոսը 11-ին են ասել, բայց եկել եմ ասել են ժամը 2-ին ալնում կամ չի եղել նիստը, չի կայացել, այտենց։ Բան Ալիան, դուք նշել էիք, որ ձայնագրությունը ձեզնից չի, դուք չեք հրապարակել, դուք պատկերացում ունեք, ով է հրապարակել այդ ձայնագրությունը։ Չեմ կարող պատկերացում ունենալ, որովհետև նախագնական բան ակնում, քնչական բանով ակնում, իրավական դաշտում։ Նախագնությունը ավարտված է, դատարանում է գործնակ։ Հա, դատարանում է գործը, ես չեմ կարող այդ մասով բան ասել, որովհետև եթե լսել եք ձայնագրությունը, միայն ինձ այդ ամենը բանանում։ Մնասում, ոսոր մենակ ընտեղ մուասա գալի, ու մենակ ես եմ խոսում ու այսպես սենց, այդ ծայնագրությունը ամենաշատ է ինձ ավնասում։ Ինչով է վնասում ծասում, դա չէ կայսոն հատյալի աթորում դրկվկայք։ Դե շատ ժամանակ է պարոն Չալաբյանի իրավաբաները ասում ու ի սկզբանե, եթե ձայնագրությունը որ լսում եք, տենց է գալիս, բայց ընդհանուր ձայնագրությունը չի տեղադրված։ Երեք մասից բաղկացած ձայնագրությունն է տեղադրել կայքում ու այդ է, ընդհանուր ձայնագրությունը չի տեղադրված։ Ինչ կարևոր մասեր կային, որ բացակայում են ձեր կարծիքով ձայնագրությունը եւ ինչի են այդ հատվածները։ Կարևոր մասեր այն են, որ ես մերժել եմ այդ ամեն ինչը, ես չգիտեմ կոնկրետ Չալաբյանի հետ կես ժամանոց քննարկում եմ ունեցել եւ վերջ հետ այլ է, ու մենք իրարից բաժանվել ենք ու ձայնագրության բացասական ոչ ձայնագրություն ոչ բանն են, իսկ դուք ինչով եք պայմանավորվում ձեր պաշտոնի նշանակումը կարիերայի աջակապունի այս գործի հետ ի՞նչ պաշտոն ագրարային համալսանի ուսումնափորձնական կարգավիճակ ես մենակ ագրարային համալսանում խորհրդի նախագահ Տնորենի չեք ուսումնա։ Տնորենի ժամանակավոր պաշտոնակատար եմ եղել, ինչ-ինչ պատճառներով, երբ որ մեզ գից է այդ գյուղը, Ոսկե հատը, մեկ գյուղ են կողմը, էլի, ոնց էսենց ասած, ես փորձել եմ որպես ինստիտուտի ուսանող աջակցել այդ տնտեսությանը, որը ժամանակով 2 ամիս եմ արել, ոբեր քաղաքից հետո ես դուրս եմ եկել պաշտոնից։ Բանալեն, դուք ասցիք, որ ձեզ մեղադրում են, որ ձեզ է վնասում այդ ձայնագրությունը, մի փոքր կմանդրամ ասեք, օրինակ պարոն Չալաբյանը պնդում է, որ գումարի առաջարկ չի եղել, որ ձեզ աշխատանք է առաջարկվել, ոչ թե կաշառք։ Աշխատանք է առաջարկվել։ Աշխատանք չի, ի՞նչ է ձեզ առաջարկվել։ Չէ, դուք նոր ասացիք, պարոն Չալաբյանը, դե տարբեր բաներ են քննարկումներ, ես կոնկրետ չեմ հիշում ինչ ա եղել ժամանակ, ես չեմ կարող ասել ինչ առաջարկի, ինչ ասվե, կոնկրետ ինքը թմային աշխատանք հաստես, ամեն ինչ իրանց կողմից եղել թմային աշխատանքը, մենակ Չալաբյանը չի եղել, եթե ինչ-որ մի X մարդ Չալաբյանի անունից է խոսում, ես չեմ կարա ասեմ, գիտեք ինչ կա Չալաբյանը կամ մի բանը, բայց կոնկրետ մարդը Չալաբյանի անունից է խոսում, երբ որ ես միշտ մեկի խրկում եմ կամ իմ անունից ասում ասենց կամ թույլ չեմ տալի, որ իմ անունից շո մի բան ասի, ու էլի եմ կրկնում, ընդհանուր ձայնագրությունը դեր բան կայքում չի եղել։ Ինչն էր, որ դուք հեռախոսած զանգով էլ, թեկուզ հանդիպումը իմ ուսխորհրդում այլ հանդիպում 2-3 անգամ, հանդիպումը աղել առանձին Չալաբյանի հետ։ Այսպիսի հանդիպումներ էլի ունեցել եք, տարբեր մյուս ուժերին ներկայացնել։ Իսկ ձայնագրողը ասացա, որ ձայնագրությունը դուք չեք հրապարակել, իսկ ձայնագրողն են դուք չեք։ Ոչ, ոչ։ Ո՞վ է ձայնագրել, չգիտեք։ Տեսեք, ես էլի եմ ասում, տեսեք, եթե ասենց օրինակ միացած բան ասեմ, եթե ես եմ ձայնագրել ու իմ ձայնագրությունը, ես կտեղադրեի ամբողջովին, որտեղ ընդեղ ասում եմ, որ ես մերժում եմ բոլորին, մերժում եմ, հասկանում եք, չէ, երբ որ ես հետի տեղադրած եմ։ Բայց եթե մերժում եք, գումարի մասին ինչու եք խոսում։ Տեսեք, էլի եմ ասում, գումարի մասին բացվելա քննարկումը ձայնագրության սկզբից, որ լսեք, Ո՞վ է բացել գումարի մասին։ Դե ես արդեն ասել եմ ով է բացել, ինչ այլ է, ոնց այլ է, բերեք այդ հարցերին արդեն դատարանը նախաքննության ժամանակ ես կասեմ, ինչ այլ է հարցերին, հարցերին կպատասխանեմ։